Չորսամյա շարունակ ձգձգվող Նորքի զինված խմբի գործով դատական նիստն այսօր վերջապես կայացավ, բայց ըստ փաստաբանների օրենսդրության միանգամից մի քանի կետերի խախտումներով։ Գլխավոր մեղադրյալներից մեկի, պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանի բացակայությամբ դատարանը բավարարեց նրա վերաբերյալ միջնորդությունը։ Մեղադրող դատախազ Գևորգ Սարգսյանը դատարանից պահանջեց բժշկական փորձաքննություն նշանակել, պարզելու թե ինչու է Շիրխանյանը նիստերից բացակայում։ Դատախազը նաև ընդգծեց, թե կոնկրետ ինչ հարցեր պետք է ուղղվի փորձագետներին։ Վահան Շիրխանյանի փաստաբան Հայկ Ալումյանն ուղղեց դատախազին. Ով ասաց, որ ինքը դատական նիստին չի կարողանում մասնակցել, որտեղ ես դա օրինեցի, քարգերի մեղադրող։ Մենք այդպեսի բան ենք ասել երբևիցե։ Ուրեմն ակնհայտ անդունը միջնորդությունը հետապնդում է ինձ համար անհայտ նպատակներ, մեղադրողը ասում է, որ դատական նիստը անհարկի ձգձգվում է, ուղղանում է մի միջնորդություն, որը միտված այս դատավարությունը էլ արդյունքի։ Ես ասում եմ, նախ պատվարակ չկա, որ այդ մարդուն կամ սայլակ չկա, որ բերեն դատարանի դարիքի դրան ասաց։ Մեղադրող միջնորդությունը հանձնաժողովային փորձաքննություն նշանակել, առաջադրում է մի հարց, որը ընդհանրապես օրակարգում չկա։ Էս ի՞նչ է։ Մեղադրող դատախազը պնդեց, թե իր միջնորդությունը բխում է նաև գործով անցնող 20 մեղադրյալների շահերից ու ընդգծեց, ինքը ոչ մի սխալ բառ չի կիրառել։ Դատախազի խոսքերը զայրացրեցին Ալումյանին։ Նրա այստեղ գտնվելու ներկայությունը պետական մարմինների կողմից ապահովվում է, սակայն վերջերս չի ցանկանում խցից դուրս գալ, գտնվելով պաշտոն առողջական վիճակի պայմաններում, այսինքն ոնց դեռ։ Ոնց չի ներկա, ինքը չի ներկա, որտեղ չի ներկայացվում։ Եվ պատահական բառ նշված չի ներկայանում։ Փորձ չանեք, ուրիշ ամբաստանյալների տրամադրել իմ պաշտպանյանի դեր, փորձ չանեք այստեղ մեկի մյուսի դեմ տրամադրելով ինչ-որ օգուտներ քաղել մեղադրանքի առումով, հա, ու փորձ չանեք հանդես գալ այստեղ իբրև կալանավորված մեղադրյալների շահերից խոսող սուբյեկտ։ Դուք ես սուբյեկտներից մեկն եք ու միջնորդության հիման վրա ես մարդկանց հեռախոսահանձանգերը և տեսակցությունները արգելել են ակնհայտ անիմ։ Մեղադրյալներից մեկի փաստաբանը Հովիկ Արսենյանը նույնպես վրդովվեց դատախազի ներկայացրած միջնորդությունից, ասաց այդ նույն միջնորդությունն ինքն էր դատարանին ներկայացրել, ինչն այն ժամանակ անտեսվել էր ընթացակարգը չխախտելու պատճառաբանությամբ։ Այդ երրորդ անգամ միջնորդ է եկել, այսօր հազարավոր է, որ այդ միջնորդությունը անել, այն որ երեք անգամ հետազեկում էր այդ ժամանակը, կամ միջնորդությունը ես ներկայացրել էի։ Չի ներկայանումը որն է։ Փաստաբանները դատավոր Արմեն Բեկթաշյանին ասացին, խախտվում է դատական ընթացակարգը նախքան միջնորդություններին անցնելը, հիշեցրին, նախ պետք է դատական նիստի մասնակիցները ներկայանային եւ ոչ միայն։ Մենք դեռ պետք է անցնենք որոշակի փուլ, պետք է որոշենք հարաբերական ինքնաբացակ եղածը կամ ինքնաբացակ դատավորին թե չէ։ Պետք է ներկայացվել մեզ մեղադրողներին, ովքեր են մեղադրողները, պետք է ճշտեն մեղադրողներին ինքնաբացակ հապելոջ, պետք է ճշտվի անբաստանյանների անձը, որ ինչ ոչ չճշտվի, պետք է ճշտվի յուրաքանչյուր անբաստանյանի ով է պաշտպանում, արդյոք այդ պաշտպանի գործից հեռացնելու, վարուքից հեռացնելու հիմքեր կան թե չէ, որ դրանից հետո մենք կարող ենք անցնել նշված միջնորդությունների համար։ Շիրխանյանի փաստաբան Հայկ Ալումյանի գնահատմամբ սա օրենսդրության խախտումներով ազատ ոճով դատական նիստ էր։ Նիստը հետաձգվեց անորոշ ժամանակով։ Հիշեցնենք 2015 թվականի նոյեմբերին ազգային անվտանգության ծառայության կողմից Նորք Մարաշում վնասազերծված զինված խմբավորման գործի շրջանակներում մեղադրանքի առաջադրվել 33 անձի։ Անբաստանյալի կարգավիճակում գտնվող 20 անձանցից 12-ը գտնվում են կալանքի տակ, 5-ի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը, իսկ 3-ի նկատմամբ կիրառվել է գրավի դիմաց ազատ արձակելը։ Ըստ ազգային անվտանգության ծառայության Արթուր Վարդանյանի ստեղծած հանցավոր խումբը նպատակ է ունեցել բռնություն գործադրելու սպառնալիքով Հայաստանում իշխանությունը յուրացնել։